Շոգացրեց կռուպնի, իզուչ էր այսօր վալայվս, ծծսնեմ չուզողներին, դես դարի չեմ էլ նայմ ով ավարգև, ոյդև ինգ մատի պես գիտեմ, էդ հալալին, էդ Նարինե Նայարյան ինչը, դրենը կունեմ աննկար մեր էդ, էդ ինչի վրա ես տխրետ ենց, արկային տենալուց ուրախանում են, դու ինչու ես տխրետ, անցը, յով աղբերը, արմեմ Սիմոնյան, արձր Մովսիսյան, ես ինչ կան պծեր ենում, հեպես, ովը, կլների սով այ աղբեր, սով էր նկրստան, դրանք էլ ուր ես, հետ կան արձիվ տղերքը, որ զովանլ է, հանչը, որորի այդ ենց պրպրոտելու են, դրանց էլ կունող չիրնելու են, ես իշ որյա, ես աննկար Դավիտ Ստեպանյան, արի դու էլ գնա, արի դու էլ գնա սիրտիրել է աղբերական, ստե տխրելու տեղ չի, ստե ուրախանալու տեղա, արի դու էլ գնա,